Panos Manjan, Libananian banaki general, Libanani zinvats ujeri glkhavor shtabi peti nakhkin tegakal, nakhkin petakan nakharar. Panos Manjan, yes gitem vor duk tsnvel ek Anchar haykakan gyughum, bayts armatnere Musalerits en. Ayo. Patmek nakhnineri masin. Musaleran vor gyughits ein. Menk Musaleran Vakf gyughit. Aijem el ka et gyughum. Aijem el hayabanak e. Ay hayabanak e. Turkiye miak hayabanak gyughn e. Ճիշտ է, եւ իմ ասկագաններս դեր հոնեն։ Ահա։ Ուրեմն հորակոչս զավակները հոնեն։ Մինչեւ մտեր գտնագինոն։ Ինչպես պատահեց, որ ընտանիքի մի մասը տեղափոխվեց Լիբանան, մյուս մասը մնաց Կիլիկիայում։ Ուրեմն ասիկա գուցակցական կետնի վրա է քիչ մեղածը։ Անոնք ավելի հնչագյան եղած են եւ գախտի չեն ուզածել, քանի 39-ի գախտը ին Սիբորան իմաստով չեր, այսինքն եւ Ալեքսանդրե տանցնեցին Թուրքերուն։ Ան դերապողություն խաղաղ միջոցներով էր։ Այո, եւ ինքնական։ Ամեն մարդ ազատ էր, նույնիսկ ունեցված կարնելու, նույնիսկ շադեր մուսադաղի միջևոս, ուրեմն քշելով եկած են միջևոս իրենց ոչխարները եւ անասունները։ Գարկը քիչ էր, չեն ուզած գալ։ Պատմական Մուսալերան ճակատամարտին ձեր նախնիները մասնակցած էին։ Մասնակցած է մեծայրս։ Ինչ էր պատմում պապիկը ճակատամարտի մասին։ Որոշումը առնել իրենց համար դժվար էր։ Բաշարված, քանի մկյուղ են, քյուղակ ավելի, ընդհանուր մոտ 6000 հոգի, բայց երբ արդեն հասած են իրենց կով ճարտի լուրերը, մենք եգուլ ուզում ունենք, գմերնինք, կամ գազադվինք։ Կերի չենք երկար, այդ եղած է որոշումը։ Եվ 40 օրեր դիմատրել է ես, երբ հասած են դեղմը, թե այլևս զինամ տեղ չի գա, ու դես տեղեն չի գա, երբ գասնի դեղմը անելի արջև, թե լուդում չի գա, գավակվին քյուրի ղեկավարուները, քանի մոգիով, երբ գորոշեն անցնասպանություն, ընդհանուր ժողովուրդը, ինքնասպանություն, ու պիտի երիտասարդներ և դղակը, պիտի պաշտանան լեռներ, իբր ֆեդերական շարժումներ և պիտի ծրվին լեռներում մեջ, իսկ ձերերը, գիները, աղջիկները, բզդիկները միտի զովը նետվին։ Այդ եղած է որոշումը, այդ կան դժվար որոշում եղած է արնվածը։ Բայց մինչև այդի գա պատահի, երևտած է ֆրանսական նավմը։ Եվ հոնդեղ են սկսել մեր ազատակության կամ դեղափոխության առաջին անկրվանը։ Այս ամեն ժողովուրդը կփոխադրեն դեպի Փորսայդ։ Փորսայդը Եգիպտոսի մեջ Զովեզերիա քաղաքն է ու Վրանա քաղաքը գլա։ Պորտսայդ հասնելուց հետո ընտանիքը ինչով էր զբաղվում։ Գրեթե մեկը կոդմը չի ունեցած ընտանուր ժողովուրդը։ Վրանա քաղաքը ու գետած են 15-ին մինչև 19-ը։ Ինչու 19-ը։ Որովհետև 19-ին աշխարհին պատերազմը վերջացավ եւ թյուրքը բարձվեցավ։ Այնուհետև է որ այդ ամեն ժողովուրդը գրգին դարձան քյուղեր։ Ինչպես կսեն, մենք նորեն սկիզբեն այդ իրենց ծերքով այրած կամ թյուրքին ծերքով նույնիսկ այրած գյուղերը, դուները վերաշինեցին, մինչև 1939-ը սկսավ երկրորդ համաշխարհային պատերազմը։ Հոնեվ որ դերապողությունը եղավ իբր խաղաղ ենք միջոցով, Ալեքսանդրե հանձնվեցավ, ֆրանսիացին կողմին հանձնվեցավ թյուրքին։ Մեր գաղտի, այսինքն բաջարները մեկնալ, իրենց կարտնի համաձայնություններ, թյուրքեր և ֆրանսացիներ, և չէին ուզեր հայրու ներկայությունը հոն։ Տեղափոխվելով Լիբանան, հիմնեցին գյուղ, որը այժմ Անջար է կոչվում։ Այո, Անջարի մեջ մեր Մուսադաղի 6 գյուղերու անունները բահված են, և թաղերով բաժնված են ասոնք։ Հայրիկը արդեն Լիբանան տեղափոխվելուց հետո ինչով կզբաղվեր։ Հայրիկը ուրեմն աս 39-ին զինվորության երթամկոր, զինվորակրվի ջեներալ դեգոլին հետ։ Եվ անո հետ գերտագրվելու Լիբիա Թբրոքի ճակատին վրա գերմանացիներուն դեմ գրվելու, ողջ կմնա գուկալի բանան և կփոխանցվի լիբանանյան բանակ։ Այսինքն մասնագիտությունն ընտրելիս դուք շարունակել եք ընտանեկան ավանդույթը, զինվորական, առաջին զինվորականը չեք տողնում։ Զինվորական գաղկավարության օրենքը գաղ դունի մեջ ամեն ձևով։ Մանկական տարիքում երազել եք զինվոր դառնալ։ Մանկական տարիքում ասես զինվոր ամեն բզդիկ գրիվ գսիրե։ Հալվան քյուղի բզդիկները, քանի ուշ խաղալիք չունեինք, պայդե զենք մը բիտի շինեինք,
Gam ինչպես ասեմ հայերենը չաթալվողս են ռագատկա ենք մենք ասում։ Ադյե գշինենք եւ ասեմ մե խաղը գամ քնտագե գամ գրիվեր։ Եվ այդ տեղենս կսաբ զենքի հետ գործ։ Բայց ասենք դե սիրելով անպայման զինվորական ընդալու փապակի չէ։ Պրոֆեսիոնալ ռազմական զինվորական կրթություն ստացակ։ Անշուշտ։ Մինչև 20 տարեկան մեծ եղածերի դիմեցի ամերիկյան համալսարան Լիբանանի մեջ, EUB-ի գսենք մենք։ Տրամագան բարակաները չներեցին, անգարելի է, բացարձակապես սուղ է, տանգ էր, և միակ միջոցս լիվական լալն էր։ Անվճար է սովորել է։ Անվճար և գվճարվիս ոչ թե գվճարիս։ Պանոս Մանջյանը փայլուն զինվորական կրթություն է ստացել, ավարտելով ռազմական ակադեմիան Բեյրութում, նա բարձրացրել էր իր մասնագիտական որակավորումը ԱՄՆ-ում և Կանադայում։ Սկսելով դասակի հրամանատարի պաշտոնից, Մանջյանը ի վերջո դարձել է երկրի զինված ուժերի 3-րդ մարդը։ Քաղաքացիական պատերազմի ժամանակ մեր հայրենակցի ղեկավարած Ջոկատը մասնակցել է արևելյան Բեյրութի քրիստոնեա բնակ շրջանների պաշտպանությանը։ Մարտերից մեկում նա վիրավորվել է։ Պատերազմի ավարտից հետո Մանջյանը վերապատրաստվել է ամերիկյան Fort Knox ռազմաբազայում։ Վերադառնալով հայրենիք, ստանձնել է հետևակային մեխանիզացված բրիգադի շտաբի պետի պաշտոնը։ 2001-ին նախագահ Էմիլ Լահուդը նրան գեներալի կոչում է շնորհել ու նշանակել է տանկային բրիգադի հրամանատար։ Զինվորական կարիերան Մանջյանը ավարտել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալի պաշտոնում։ Թոշակի անցնելուց հետո 2008 թվականին նախագահ Միշել Սուլեյմանը նշանակել է գեներալին բանակի բարեփոխման հարցերով խորհրդական, իսկ 2010-ին Փանոս Մանջյանը համալրեց Լիբանանի կառավարության կազմը, զբաղեցնելով ուժային կառույցների գործունեությունը համակարգող պետական նախարարի պաշտոնը։ Հարաբերեն է ձեր լավներ։ Սո 241 հոգի մեջ միակ հայն էի, պերֆեկտ չէր, և բաջար եղած է իմ հայաշտիմությանց այդ, ասենք, պերֆեկտ չլալը ինձի բաջար եղած է ու հայաշտիմեմ, որպեսի արի չտամ, արաբ ընգերոչս, որպեսի ասեմ, ով տուն հայես, արաբերեն չես գիտեր, այնքան ջիկ տապեցի, որ դեղ մասը սկսա իրենց արաբերեն լեզուն սկսա շտգել։ Ես եթե արաբ լայի ասված չնե, գրնա լալ, որ ենց պես կլայի, բայց կանի որ միակն էի, և բետքի ադսենք կոմպլեկս են ել էի ես։ Զինվորական որ ասպարեզում եք դուք, այսինքն… Հրասայլ, հանգերու այսինքն։ Մինչև քաղաքացիական պատերազմը, երբ խաղաղություն էր դեռ երկրում, ինչպես էր ձևավորվում ձեր կարիերան։ 75-ին ես նորս սպավարդեցի, Լիբանանի ամեն հերու դեղն էր իմ ծառայությունս, մինչև բանակի քանդումը, ասենք բանակի երբ բարակ դվեցավ 76-ին, ես զինվորական գարկերու դակ մնացի, քանի շատ էր զինվորականը միլիցիաների ու հետս կսան աշխատիլ, Լիբանանյան ուժեր, խմբակներու հետ, այո, ես մնացի այնադեմվա նախակահի բաղակունտի ամրելային կամ հովանոցին դակ, և ինձ հետ գրվեցա, անշուշտ գրիվնիս, Հագա Իսլամ գրիվ էր, մեր շրջանը զղարտա ասված էր։ Այսինքն ինչ էիք դուք, ինչն էիք պաշտպանում, ում էիք պաշտպանում դուք պատերազմի ժամանակ։ Քրիստոնյա շրջաններ, Իսլամներից և Արեսինցիներից։ Իսկ հայկական շրջանները ձեր պաշտպանության կարիքը չունեին։ Հայկական շրջանները ես այնուհետև մի ամբողջամուտը գար, զուտ հայկական շրջան։ Եվ եկանք, մեր բարակաները ամբողջամուտի մեր չայրուն չէին ուզելու ավելի երևինք, իպր զինվորականներ, որ չեսեն, թե բանակը եկած է գոգնեգոր, մենք եկանք, ես և ուրիշ զինվորականներ մեծ եղած ցուցմունքներ ըրինք, օգնություններ ըրինք, մեր հայկական թաղամասերը պաշտպանելու համար։ Այսինքն ու անուղակի օգնում էինք, դրա մասին երևի խոսել դժվար է, բայց… Դիշտադ է, դիշտադ է քիչ մը, քանի թե զինվորական ասենք համասկեսի մեջ էինք։ 1975 թվականին սկսված ու 15 տարի տևած քաղաքացիական պատերազմի ընթացքում Լիբանանի հայ համայնքը զբաղեցրել էր դիրքորոշում, որը պատմաբանները անվանեցին դրական չեզոքություն։ Մեր հայրենակիցները ձգտում էին ձեռնպահ մնալ ռազմական գործողություններին մասնակցելուց, միաժամանակ աջակցելով հակամարտող հիմնական կողմերին երկխոսություն հաստատելու հարցում։ Տարիներ անց հայերի այդ կեցվածքը բոլորը գնահատեցին որպես միանգամայն պոզիտիվ, քանի որ այն նպաստեց խաղաղության հաստատմանը։
Բայց պատերազմի ժամանակ և քրիստոնյաները, և մահմեդականները փորձում էին հայերին ներքաշել անիմաստ կրոնական պատերազմի մեջ։ Բերութի հայկական թաղամասերի ռմբակոծումները ուշի աջոկատների կողմից հայաբնակ բուրջ համուտ քաղաքի վրա հարձակման փորձերը ստիպեցին հայերին զինվել ու ինքնապաշտպանական խմբեր ստեղծել։ Հայրենակիցներին պաշտպանելու համար Բեյրութ էին եկել հայ երիտասարդներ ոչ միայն հարևան Անճարից, Հալեպից ու Քեսաբից, այլ նաև Ֆրանսիայից, Միացյալ Նահանգներից, Իրանից, Արգենտինայից։ Նրանց քաջության շնորհիվ Բեյրութը հայերի մարդկային ու նյութական կորուստները եղան շատ ավելի քիչ, քան կարող էին լինել։ Լիբանանի քաղաքացիական պատերազմի տարիներին է կոպվել հետագայում Արցախում մարտնչած հերոսներից շատերի ռազմական ոգին։ Լիբանանցի որոշ վետերաններ, որոնց թվում է նաև Փան Օսմանջանը, այժմ էլ ակտիվ աջակցում են հայոց բանակին։ Ինչ է կարծում, քաղաքացիական պատերազմի ժամանակ հայերու որդեգրած դիրքորոշումը ճիշտ էր։ Այսինքն այդ չեզոքությունը, քրիստոնյաների հետ դաշինք չձևավորելը։ Հիմա երկու գողմերն ալ գիտեին մեր չեզոքության պատճառը, և երկուքն ալ, այսինքն գոգտվեին մեր չեզոքության են։ Մենք ոչ թե միայն չեզոք էինք, մենք կատալիզերն էինք, ինչպես կսեն, այսինքն գաբն էինք նույն ադեն։ Չեզոք ոչ թե անորհետ, ոչ անորհետ, այդպես չէ միայն մեր տերը։ Եվ անորհետ, և անորհետ։ Եվ անորհետ, և անորհետ, և անոր համար, և անոր համար, գաբի, այսինքն երբ որ նույնիսկ վաճառականական գաբերը գլլային դեպին, զինյալ քիզիմը վրա կամ կոս քիզիմի վրա, եթե նույնիսկ հայ մսեր ես բիր դեմտնեմ, հայ է, գմտնի։ Հոնդերեն գուկա հայ է, գմտնի։ Գաբը գար, մենք էինք իբր հայ համանք, համայնք, մենք էինք գաբը բահողը Իսլամ և քրիստոնյա ճակատներով միջև։ Չեզոքությունը ժխտական չէր, տրագան էր ավելի։ Պարոն գեներալ, դուք փայլուն ամերիկյան կրթություն եք ստացել, Ամերիկայում մասնագիտական ռազմական ակադեմիան եք ավարտել։ Այո, փոխընտաբեդ կացի ես, և հոնքընտաբեդ եղա, գրնամսել, որ չափազանց լավ արդյունքներով, քանի աստեղին կացածի արդեն ունեի, բաշար ունեի Լիբանանյան գետնի վրա, համարձակություն ունեի արդահայտվելու, որ ամերիկացիներուն համար շատ կարևոր է։ Մեր ունեցած փորձառությունը չունին իրենք։ Ես կասած էի, այսինքն իբր փորձառու սպամ այլևս, ոչ թե այսինքն գրասենյակի մեջ, գրիվի ընթացքի մեջ ստաց մայոր, այսինքն վիրավորված կապիտան։ Այդ ամերիկյան կրթությունը ստանալուց հետո դուք սկսեցիք նաև առաջադիմել դեպքը։ Ես անդերեն տեր հոն էի, ինձի բաշտոն դրվեցավ, և կաս Լիբանան պիտի ստանձնես բրիգադիմը էտամաժորը։ Հոս մեր բրիգադը մոտավորապես 2000 զինվոր է, բրիգադիս պարգույդի բեզը։ Ես անդերն եկա և հարավային Բեյրութի մեջ ստանցնեցի այդ պաշտոնը, մինչև սկսա քիչ հիննալ ասենք կորձի մեջ, և եղա ինչ-որ կսեք կնտաբեդ, երկու դարի այդ պաշտոնի մեջ ալմնացի, մինչև 2001-ի սկիզբը, և այն օրվա նախագահը, բանակի ընդհանուր հրամանատարն էր այնադեն, ինձ դվավ 10-րդ բրիգադի հրամանատարությունը, և մնացի այդ բրիգադի հրամանատարը լման 5 տարի ծառայեցի, մինչև 2005, երբ արդեն 5 տարվա այսինքն գեներալ էի։ Ստիպված և անշուշտ իբր փորձառու զիս փոխադրեցին բանակի հրամանատարության մեջ, և եղա մեր բանակի թիվ, այսինքն հրամանատարեն վերջ եկող երկու բազմացանդու քրիստոնյա սպաներեն մեկը։ Երկրի բանակի երրորդ մանձն էիք։ Երրորդ։ Առաջին հայն էի, որ գմտնի այդ բաշտոնի մեջը։ Ես ոչ թե չէի գրնա ավելի առջև երթալ, իմ համայնքային պատկանելիությունս էր, որ ինձ չերներ էր այլևս ելնալ, քանի հայմը միայն հոտ գրնա հասնին։ Այ, արդեն ավելին միևնույնը չերել, ոչ էլ իրավունք ունեիք։ Միշտադի, իմս մաքսիմումի մաքսիմումն էր ասենք։ Լիբանանում պետական համակարգի ավելի քան կես դար գործող կառուցվածքը հիմնվում է համայնքներին ամրագրված քվոտաների սկզբունքի վրա։ Վարչապետը այդ ձևաչափի համաձայն պարտադիր պետք է լինի Սյունի Մահմեդական, խորհրդարանի նախագահ Շիա, իսկ երկրի նախագահ Քրիստոնյա Մարոնի։ Ավելի փոքրատիվ համայնքների ներկայացությունը իշխանական մարմիններում ու զինված ուժերում ևս կարգավորվում է օրենքով։ Դա վերաբերվում է նաև հայ համայնքին։ Եթե կառավարությունը 24 նախարարից է բաղկացած լինում,
հայերը մեկ պորտֆել են ունենում, եթե 24-ից ավել նախարար կա կաբինետում, դրանցից երկուսը պետք է հայ լինեն։ Այժմ հայ համայնքը գործադիր իշխանությունում ներկայացնում են դաշնակցական Ավետիս Կիտանյանը, ով զբաղեցնում է Տուրիզմի նախարարությունը, եւ ռամկավար ազատական կուսակցության ներկայացուցիչ Ժան Հովասապյանը, ում վստահել են կանանց հարցերով պետնախարարի պաշտոնը։ Մեր հայրենակիցները քվոտա ունեն նաեւ խորհրդարանում, երկրի ազգային ժողովում 6 հայ պատգամավոր կա։ Քիչ չեն մեր հայրենակիցները նաև տեղական իշխանության մարմիններում։ Բուրջ Համութի ու Անճարի քաղաքապետները միշտ հայեր են եղել։ Արման ջան, հայ լինելը ձեզ երբևէ կարիերայում խանգարել է կամ միգուցե օգնել է ինչ-որ հարցում։ Խանգարել է, չէ, օգնել է, չէ։ Մեկնալ չեմ գնացել, այսինքն դահպետուն չէին տնել, դեռ հասած էինք, որ իրավես հասկացող մարդիկը դահպետուն չէին տնել, այնց համար կարևոր չէր հայը կամ գաթողի գեն կամ կարող մարդոց պետք ունեին։ Ես մեկունալ հասկական չէի, ոչ էլ հանկուցել հայրս զանոթ մեկն էր, որ անոր դղան է մսելով ինձի պաշտոն դվին, կամ գուսակցությունը, կամ գաթողի գործությունը, կամ համայնքը, այդպիսի իմաց իման վրա չէր, ուրիշներուն դիմելով չէր, ներներ զարնելով չէ, պարկ Աստուծո։ Պարոն գեներալ, իսկ երբ սկսեցիք զբաղվել արդեն քաղաքականությամբ, պետական ծառայության, երբ անցաք։ Ես 2010-ը դեկտեմբեր 3-ի գիշերը հանգստյան գոչվեցա, իբր 58 տարեկան, այո, զբաղված էի զինվագանին դեպի քաղաքային կյանք փոխանցվելու բանի մեջ էի, հայ-ղաբաղական դաշնակցության գետորնական կոմիտեն դիսկանչեր գեներալ Հաջի Սոսեգուր։ Բան գեներալսի, մենք նոր գավաթյան գազմի մեջ պիտի ունենանք երկու նախարար, մեկը տունես, միսնալ բարոն Վրեժ Սաբունջյանն է։ Որ հարցերն էիք համակարգում կառավարությունում։ Ես ընդհանրապես ապահովական և զինվագան ոևէ հարց, թե ամենունալ կսերդի, ամեն բարականի, ամենը կսերդեի, ամենուն մասնակցությունը կբերեի, բայց ինձի դրված պաշտոնները ավելի հանձնախումբերու մեջ կլար, ըլլա զինվագան ոևէ մարզի մեջ, ապահովական ոևէ մարզի մեջ, ես անպայման ոչ թե մատ պետք է ունենայի, ձեռք պետք է ունենայի։ Ձեր օրինակը երևի շատերի համար վարակիչ եղավ, հա, որ ոգևորեց շատ հայերին։ Ոգևորեց, ուրախալի լուրը այն է, որ նոր սերունդի մեջ այս վերջին քանի մտարի մեր օգնությամբ գրեթե ամեն տարի 2-3 կամ 4 անցյալ տարի 7-ը աշակերտ մտան զինվագան վարժարան կամ համալսարան։ Պարոն գեներալ, այժմ ինչով կզբաղվեք։ Այժմ, հիմա ես իբր նախկին նախարար, շապատը կոնե մեյմը մեկ անգամ ժողովի գերտան, մեր իբր նախկին նախարար, հիմա գա բլոկի ժողովին, պամնալ գա, որ գաթող գործարանի աշնորհանի և գուսակցության որոշումով եղա ես գրոնական տադարանի տադախազը։ Ահա, պատասխանատու և պատվավեր։ Ադրամար և որսիք, շապատը կոնե իբր ներգաղթյուն 3 օր ատկո ձերս կնեմ։ Արման ջան, ես գիտեմ, որ մի քանի տարի առաջ ձեզ հրավիրել էին Հայաստան և նաև հրավիրել էին տարբեր երկրների պետական բանակներում գեներալի կոչում ունեցող հայերին։ Առնչվում եք այլ հայազգի գեներալների հետ։ Դարբեր երկրներում մեջ, մենք այնադեն, ես կա Ֆիլիպանանեն, Չիլիեն եկավսվամը, Ֆրանսայեն, Ռուսաստանեն, բայց ուշ դեղ ունինք, գամ հայրենի են հերույ են, գամ գարվարություններեն արդոնություն չեն գրնարնել այսպիսի մպանի մասնակցելու, աս է բարական։ Իսկ նպատակը որն է այդ միավորման, մեր ազգային բանակին աջակցելն է, օգնելն է։ Անշուշտ, անշուշտ, ովև է մեկը, որ զարայդ է 38 տարի բանակի մեջ, վստահ որ գրնա արժեք մրլալ հայկական բանակին, կոնե իբր խորհրդակցություն։ Տարբեր երկրների զինված ուժերում բազմաթիվ հայեր փայլուն կարիերա են արել։ Նույն այն ժամանակ, երբ Հովհաննես Բաղրամյանը Խորհրդային Միության Պաշտպանության փոխնախարարն էր, Միացյալ Նահանգներում նույն այդ պաշտոնը զբաղեցնող զինվորականը նույնպես հայ էր։ Փոլ Իգնացիուսի իսկական ազգանունը Իգնատոսյան էր։ Նախագահ Լինդոն Ջոնսոնը հայ փախստականների զավակին նշանակել էր նախ Պենտագոնի ղեկավարի տեղակալ, իսկ այնուհետ ԱՄՆ ռազմածովային նախարար։
Լիբանանի բանակում Մանջյանից բացի ևս եղել են հայկական ցակում ունեցող ազդեցիկ զորավարներ։ Արևմտյան Հայաստանից գաղթած Ղարաբաժակյանների տոհմից սերող գեներալ Էմիլ Լահուդը եղել է երկրի զինված ուժերի գլխավոր հրամանատար, նա նաև երկու անգամ երկրի նախագահ է ընտրվել։ Կան հայեր նույնիսկ Լատինական Ամերիկայի պետությունների բանակներում։ Ադմիրալ Էրնան Գյումջանը մինչև վերջերս գլխավորում էր Չիլիի ռազմածովային ուժերի գլխավոր շտաբը։ Նրա գործընկեր ու հայրենակից նախկին երևանցի Սերգեյ Ավակյանցը հաջող կարիերա է անում Ռուսաստանում։ 2012 թվականին նա նշանակվել է ողջ խաղաղ օվկիանոսյան նավատորմի հրամանատար։ Հայ ադմիրալնի հրամաններին այժմ ենթարկվում են գրեթե 100 ռազմանավերի հազարավոր նավաստիներ։ Գեներալ լեյտենանտ Վլադիմիր Չոբանյանը միջին հեռավորության բալիստիկ հրթիռներ է մշակել։ Նա Ռուսաստանի հրթիռատիեզերական խնդիրների գիտական կենտրոնի հիմնադիրն է։ Դե իսկ ռուսահայ ամենահայտնի ժամանակակից գեներալը իհարկե Նորադ Տեր Գրիգորյանցն է։ Նա զբաղեցրել է միջուկային գերտերության ցամաքային ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալի պաշտոնը ու նաև կանգնած է եղել նորանկախ Հայաստանի ազգային բանակի ակունքների մոտ։ Պարոն գեներալ, որն է եղել ձեր կյանքի ամենաերջանիկ պահը։ 64 տարվա կյանքի ամենեն ուրախ օրը քիչ մի դժվար գլաց, էլ ասենք։ Մի քանիսը հիշեք։ Մի քանիսը երբեմն օնակ բլդիկ տարիքից և առաջին վկայականին գա, ասենք գահաճորից, պետական քնության մը գահաճորից, այդ օրվա առաջին ուրախությունը դե։ Ձեփոք հանգած գլխուտ վարագիչներ որդուն բրիգադի գեներալ ես, Անուշ Լուրե։ Ոնա գնա զավակ մունենալը լալ առաջին մեծ լուրմը։ Եկան չիր, ասենք, հանքրվանի մեջ լուրմը գա։ Հետո շատ ուրախ օր է, երբ 30 տարի և 20 տարելի են վերջ, ողջ առողջ Հանկստյան կկոչվիս։ Պարոն գեներալ, դեռ հանգրվաններ առջևում կան, 64 տարեկանը դեռ շատ չէ, մենք ձեզնից նոր բարի և լավ լուրեր ենք սպասում։ Ձեզ առողջություն և աջակցություն։ Շնորհակալություն։